Մարտամեջ է քելնում, դուք այ Քննչական կոմիտեն ավարտել են դիմադիր Հայաստան ունեցող Սամվել Վարդանյանի դեմ հարուցված գործի քննությունը։ Երիտասարդը մեղադրվում է իշխանական պատգամավոր Հակոբ Ասլանյանի նկատմամբ խուլիգանություն անելու և համացանցում ատելություն հրահրող հրապարակային խոսք տարածելու հոդվածներով, նա սպաստաբանի մեղքը չի ընդունում։ Այս առումով այո, մեղադրանքը մենք չենք ընդունում։ Այն փաստերը, որոնք որ առնվազն այդ տեսանյութում երևում են, Սամվել Վարդանյանը բնականաբար չի շփվում, բայց Սամվել Վարդանյանը եւ մենք այն համուզմանն ենք, որ այդ փաստերը հանցակազմ չեն կազմում, հանցակազմ չեն պարունակում։ Ըստ քնչականի, Սամվել Վարդանյանը տրանսպորտում վիրավորական արտահայտություններ է արել, սպառնացել պատգամավոր Ասլանյանին, խախտել հասարակական կարգը, նաև քաղաքական ուժի նկատմամբ թշնամանք տարածող արտահայտություններ արել։ Այս դրվագով քննությունը մոտ 1 ամիս տևեց։ Միջդեռ Վարդանյանին բռնության ենթարկելու դեպքով գործը սպաստաբանի դոփում է տեղում։ Պատգամավորի հետ միջադեպից հետո ձերբակալված երիտասարդը պնդում է, թե անհայտ անձին գիշերով ծեծել են իրեն քնչականի տարածքում, երբ նա փաստացի եղել է ոստիկանների հսկողության ներքո, մինչ այժմ ոստիկաններից որևէ մեկին մեղադրանք չի ներկայացվել։ Խոշտանգում ասելով հասկանում ենք ոչ միայն անձի նկատմամբ, այլ ֆիզիկական ներգործությունը, հոգեբանական ներգործությունը, այդ այլանդակությունները մի խոսքով, որ տեղի են ունեցել եւ կարող են տեղի ունենալ, այլև ուշադրություն եմ հրավիրում այն անձանց կողմից թող տվությունը, որոնց վստահված է դժոխը։ Դա նույնպես համարվում է, քանի որ մենք մասնակցել ենք այս դեպքի բարեզնության գործողությանը, ես իրոք չէի պատկերացնում, որ այդպիսի հսկայական տարածք է տեղ գալու։ Եվ դա իրականում վտանգավոր է ցածրած մեղադրյալի համար, այդտեղ բացարձակ փակ տարածք է, գիշերով մարդուն տեղափոխել, ինչ ուզեն կարող են այդտեղ անել։ Փաստաբան Ռուբեն Մելիքյանի խոսքով, դատաբժշկական փորձաքննությամբ արդեն արձանագրված են վնասվածքները, բայց տեղյակ չեն, արդյոք հարցակնվել են ուղեկցող ոստիկանները։ Ոստիկանության պատասխանատվությունը ակնհայտ է։ Անուն ասկաններ այդ ոստիկանների, որոնք բերման են ենթարկել կամ որոնց հսկողության ներքո գտնվել է քաղաքացին, հայտնի է, դարձանագրված է։ Հիմա անկախ նրանից, թե իրենք են բռնությունը կատարել, նույնիս կրկնեմ, թե իրենց թողտվությամբ այլ մարդիկ են կատարել, պատասխանատվությունը կրելու են հենց ոստիկանության աշխատակիցները։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցի խոսքով քրեական գործ հարուցելը բավարար չէ, անցած 1 ամիսը բավարար էր ոչ միայն ոստիկաններին հարցաքննելու, նրանց լիազորությունները կասեցնելու, այլև մեղադրանք ներկայացնելու համար։ Ընդգծում է, խոշտանգումներից զերծ մնալու իրավունքը բացարձակ է եւ պետությունն ավելի մեծ պարտավորություն ունի քննելու այդ գործերը։ Դուրս է գալիս, որ մարդը իր ամենա ծայրահեղ, հա, եւ վատ, ասենց ասեմ, ձևով, բնույթով արտահայտված ուրեմն վերաբերմունքի համար պաշտոնատարանցի նկատմամբ պատասխանատվությանը ենթարկվում իր կատարած ցանկի համար, բայց պետության կողմից նրա աշխատակիցների, հանցինս ոստիկանության աշխատակիցների կողմից ավելի վատ վերաբերմունքի համար պատասխանության չեն ենթարկվում։ Գլխավոր դատախազությունից փոխանցեցին, ստացել են Վարդանյանին ձերբակալելու եւ ոստիկանություն ապա քնչական տեղափոխելու տեսագրությունները, դատաբժշկական փորձաքննությունների եզրակացությունները։ Քնչականից պնդում են, շարունակում են քննությունը պարզելու, թե ոստիկանների գործողությունները, թե ձերբակալվածին առերևույթ խոշտանգելու հանգամանքները։